Սիրելի հեռուստադիտող Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն է, շարունակում ենք զրուցել, բացահայտել և այսօրվա իմ զրուցակիցն է գրող Դավիթ Սամվելյանը։ Միացեք մեր զրույցին։ Բարի երեկո, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը և ժամանակը կիսեցիք մեզ հետ։ Ողջույն, շնորհակալ եմ հրավիրելու համար, ուրախ եմ գտնվել ձեր տաղավարում։ Մեծ սիրով, հուսամ, որ զրույցն էլ հետաքրքիր կլինի և փորձենք հասկանալ, ինչպես և ինչու աստվածաբանությունը հայտնվեց ձեր ուշադրության կենտրոնում։ Իրականում փոքր տարիքում ես միշտ կրոնական որևիցե մի երևույթի հանդեպ վախ եմ ունեցել, անգամ եկեղեցի, երբ որ գնում էինք, այն ժամանակ չեն հենց քիչ էր այդպես արշավներ եւ այլն չկար, բայց պապիկս, տատիկս, որ գնում էին քաղաքից դուրս, ես միշտ ավտոբուսի մեջ էի սպասում, որ ինչ-որ մթության խավարի տպավորություն էր թողնում, ու խուսափում էի մտնելուց, բայց երբ որ արդեն եկավ մասնագիտություն ընտրելու պահը, ես փորձեցի ինքս ինձ դեմ գնալ, ավելի բնագիտական առարկաներ էի փորձում պարապել, բայց ամենավերջի պահին, կարելի ասել 3-4 ամիս այդ քննություններից ընդունելության, տվեցի արևելագիտության ֆակուլտետ։ Քնեցի, զարթնեցի, առավոտյան գնացի, հայտս ճղեցի ու մենակ աստվածաբանություն։ Թե ինչի ոնց չգիտեմ։ Անկեղծ այդ հարցի պատասխանը ես ինքս իմ մեջ չեմ։ Փորձել եմ պատճառներ գտնել եւ այլն, ինչ-որ կոնկուրսային, հա, ավելի հեշտ է, բայց հետո հասկացա, որ կոնկուրսը ավելի բարդ էր, քան թե նախորդ տարի, որովհետեւ անվճար չընդունվեցի։ 7 բալ ավել հավաքելով, քան նախորդ տարի անվճարներ անցել, որոշեցի չգնամ էլի, բայց հետո կանչեցին, ասեցին, որ սեպտեմբերի 1-ից կգաս 10-ի, կիսավճար ես ընդունվել, ու ես 4 տարի մարդկանց փորձում էի բացատրել, որ ես միակողմանի ծնողազուրկ չեմ, որ ինձ զեղ չեն արել, ուղղակի այդպիսի բան եմ ընտրել։ Հետո հետաքրքիրն էր, որ այն մարդը, ով ինձանից նույն բալերը հավաքելով անցել էր անվճար, ինքը մի ամիս սովորեց ու դուրս եկավ։ Հետո արդեն մագիստրատուրա, որը չէի ուզում տայ, որովհետև այնտեղ ոնց որ մի քանի ամիս առաջ մեր օրերում, հա, այդ ուսանողները դուրս էին եկել պայքարի, բանակ գնալ չգնալու հարցում, 2004 թվականին նույն բանը մեր հետ էր կատարվում, մենք ինչ-որ հաջողության հասանք։ Հաջողություն նաև մեր երիտասարդներին։ Այո, մեր զամդեկանը ասում էր, գրի հայտը, գրի, ասում, եթե ես պետք է գրեմ, բայց հետո գնամ բանակ գամ սովորեմ, կարող ես գնում եմ ու փոշմանում եմ, չեմ ուզում սովորեմ, ասեցի, եթե ինձ սիրում ես, գրի, ասեցի, հանուն քեզ գրում եմ ու փաստորեն տենց 4 օր էր մնացի արդեն, երբ որ պետք է տանեին բանակ, զանգեցին, ասեցին, կգաս 10-ի, վարձդ մուցի եւ այլն եւ այլն։ Ինչ-որ պատահականությունների եւ երևի նախախնամության, չգիտեմ, արդյունք է, բայց վախերն ու բարդությունները վերացան, վերաբերմունքը փոխեց, փոխվեց։ Ընդհանրապես ամեն բանի հանդեպ վախդ վերանում է, երբ որ իմանում ես խորապես իրաբնույթը։ Այդ դեպքում, չնայած ասեմ, իմ մասնագիտությունը հոգևոր չի, աշխարհիկ մասնագիտությունը, բայց երբ որ իմանում ես, արդեն ավելի հանգիստ ես քայլում այդ ճանապարհով։ Իսկ կրոնի հանդեպ վերաբերմունքը փոփոխության ենթարկվել է, թե ոչ, եւ առհասարակ ձեզ համար, եւ հատկապես որպես գրող, որովհետեւ տարածաշրջանային չի մտածողությունը, շատ ավելի լայն է և ցանկալի է, որպեսզի խոսքը գրչի միջոցով ներկայացված անպայման հասանելի լինի և նաև աշխարհին։ Որքանով կրոնական ոլորտը, երբ որ վերցնես ընդհանուր արմատ, ինքը շատ մեծ է, դրա բաղկացուցիչ և արմատական տարը հավատն է, չէ, այդ հավատի վրա է կառուցվում կրոնը, ու այդ դեպքում կարելի ասել հավատային, հավատքի հետ կապված վայրի վերումներ, ոնց որ բոլոր նորմալ դատող մարդկանց մոտ իմ մոտ նույնպես եղել է։ Հիշում եմ մի դեպք, երբ որ մի հոգևորական կար, բայց ոչ մեր ֆակուլտետի հետ կապված, մի մոտեց, ասեցի, տերեր, ասեցի, ես չեմ հավատում Աստծո գովությանը, կասկածում եմ ավելի շուտ, ասես նորմալ է, որ օրը որ գաս ինձ ասեց, ես ամբողջովին հավատում եմ, այդ օրը ես քեզ կասեմ, դու ընդհանրապես չես հավատում, ու մի քիչ դեկարտյան է ստացում, ես գոյություն ունեմ, քանի որ կասկածում եմ եւ այլն, բայց ճշմարտություն կա այդ խոսքի մեջ, իսկ ինչ վերաբերում է կարոն եւ գրականություն հարաբերակցությանը, էլի եթե հետ են գնում հավատքին, պետք է հավատ ունենաս այն գործի հանդեպ, ինչ որ անում ես,
Իսկ հավատն է սիրո հետ է, հա, զուգորդված։ Սերտված։ Նաև պետք է սիրես այդ գործը։ Գրողական ձիրքի բացահայտումը ձեզ համար մասնագիտության ընտրության պես է եղել, հա, հանկարծակի, անկանխատեսելի։ Մի քիչ բացահայտումները շատ են լինում, բայց առաջին անգամ, որ գրել եմ, այսինքն գրիչով, գրիչը վերցրել եմ ձեռս, ինչ-որ մտքեր եմ գրել, դեռս երբի 6-րդ թե 7-րդ դասն էր, բայց ինքը ավելի շատ պլագիատային ինչ-որ բան էր, դե բնականաբար սիրահարվածություն եւ այլն, հա, այնպես ուզում ես ներսինը դուրս անես, բայց քանի որ այդ ամաչկոտության, հա, շրջանն էր, այն ժամանակ գոնե մի քիչ ամաչում ենք, այդ քաշվում ենք, ինչ-որ միձը պետք է արտահայտել, այդ դեպքում տետրի մեջ գրեցի ինչ-որ թումանյանական պլագիատներ, հետո չգիտես ինչի հայրենիքի մասին գրեցի, բայց հետո որոշեցի, որ հայրենիքի մասին գրեցի, ես պետք է չգրեմ, էլի։ Մի անգամ ասել եմ, որ չեմ կարողանում սահմանափակեմ ինչ-որ խոսքերի մեջ, ես չեմ կարող ասել, թե դա, ասենց ասած, նախանշում էր, որ ես պետք է գրեմ հետագայում կամ չգիտեմ ինչ, ուղղակի որոշակի ազդեցությունների հիման վրա հետագայում նա ստացվեց, որ արդեն ուսանող տարիներին որոշ գործեր գրեցի, բայց էլ ինքնաբերաբար, միշտ խուսափել էի հրատարակվելուց, հրապարակվելուց նաև, բայց փոքր առաջ շեշտած փոխտեկանս նորից առիթ հանդիսացա, որ առաջի հրապարակումս ուսանողական տարիներին համալսարանական թերթում է եղել, դե բնականաբար էլի սեր եւ այլն, հետո գրում էի, մի օր դրթեցին, որ ինչ-որ հավաքածու ստեղծեմ, ժողովածու։ Դրթեցին ովքեր։ Մոտ մարդիկ, ովքեր։ Այո, առաջի ժողովածուն, եթե կարելի այդպես ասել, որը ընդհանրապես, որի մասին չի խոսվել գրեթե, ես էլ չեմ սիրում խոսել ու չի տարածվել, միայն հարազատ մարդկանց շրջապատում, դա իմ ճեմարանում աշխատելու տարիներին էր, որ հետո այնպես դարձավ, որ մարդու, որ հավաքեց այդ ամեն ինչը, այն ժամանակի ուսանողներ, մինչև այս վերջի գիրքը ինքը պատրաստակամորեն, ինքնակամ միշտ այդ գործ անում այդ տեքստի հավաքում եւ այն, ասեց ուղղակի որպեսի չկորի։ Իսկ առաջին արձագանքը ես փորձել եմ ստանամ այն մարդկանցից, ովքեր ինձ ճանաչում են, բայց օբյեկտիվությունը պահելով։ Ձեզ համար այսօր այդ ընտրած ճանապարհը, այդ ընտրած ուղին որքանով տալիս է հավատ եւ տալիս է ներշնչում նրա, որ ճշմարտացիորեն եք ընտրել ձեզ համար ճանապարհը, եւ սա, որովհետեւ այնպիսի ոլորտ է, որը համենայն դեպս մեր ժամանակներում դեռևս եկամուտ չի ենթադրում, դեռևս չկա այն մոտեցումը գրականությանը, որը կար խորհրդային տարիներին եւ ընթերցողն է պակասել, թեպետ վերջին շրջանում իմ կարծիքով դեռևս ձևական ակտիվացում է նկատվում, բայց ամեն դեպքում նկատվում է ակտիվություն։ Գուցե այդ ակտիվացումը աստիճանաբար նաև իր բերքը ցուցադրի, եւ իսկապես այն ընթերցողը, որն ունեինք այսօր, էլ լինի հավատարիմ, լինի խորամուխ լինող եւ գնահատող, տալիս է ձեզ վստահություն, որ ճիշտ ճանապարհ եք ընտրել եւ այլևս որոնումի հավանականություն եւ հնարավորություն ձեզ հետաքրքրի։ Ես կյանքում մտածված որևիցե մի բան չեմ փնտրել իմ կյանքում։ Այնպես է ստացել, որ այդ ճանապարհները տարբեր են եղել, անգամ բեկումն այն իրարից տարբեր, որ ոչ մի առնչություն եզր չեն ունեցել։ Այն ինչ որ ես անում եմ այսօր, ես էլի մի բան չեմ անում, գրողական, հա, այդ ուղին իմ գործունեության կամ ապրելակերպի մի մասերից մեկն է։ Այսինքն երբ որ ես ասում եմ գրող Դոստոևսկու ժամանակաշրջանի, որ ամբողջ օրը առավոտվանից նստում են, գրում են մինչև գիշեր, հա, թղթերի կույտեր, ես վստահորեն ասում եմ, քիչ կհավատաք։ Մի դեպք հիշեցի, մեկը ասեցի, ի՞նչ ես անում մի գրողի, իհարկե անուն չեմ տա, ասեց, դե գրում ջնջում եմ, ասեց, ի՞նչ լավա ջնջում ես։ Իսկ այդ տպավորություն թողնելու համար, որ ամբողջ օր այդ աշխատանքով ես զբաղվում, կա բնականաբար պրոֆեսիոնալիզմ պետք է լինի գրելու մեջ, օրվա մեջ որոշակի ժամանակ պետք է դու գրես, բայց նաև պետք է ապրես, որ գրես, այսինքն դու չես կարող տանը նստել ու սենց ֆանտաստիկ ժանրի բաներ գրել։ Կյանքից է, հիմնականում գրականությունը ստեղծում է կյանքից, պետք է ապրես միջավայրերում, պետք է լինես միջավայրեր, պետք է փոխես
որպեսզի դու այդ նյութը, հա, ասենց ասած, խյուսը ունենաս, որի վրա արդեն մնացած է քո լեզվամտածողությունն ու մտքի թռիչքը, պատկերացումը, ճաշակը, թե ինչ կլինի հետո, չեմ ուզում գուշակեմ, երբ ամենավերջում պարզ կլինի, ինչքանով էր արդարացված, ինչքանով չէ։ Համենայն դեպս դուք ինքնաբավության զգացում ունեք, ներքին հաշտության զգացում ունեք։ Միանշանակ, ես երբեք չեմ ստիպում ինձ գրել, իսկ ստիպողաբար ոչինչ պետք է չանես, ինքնաբուխ պետք է դառնա, բնականաբար այդ ինքնաբուխ եկածդ արդեն պետք է կարողանաս ճիշտ ուղղորդել ու ճիշտ մատուցել։ Իսկ ինչ վերաբերում է կարդալուն և ընթերցողի հավատարմությանը, ոչինչ հավերժ չի։ Մարդով կարող է քո, ասենց ասած, գիրը հավանել, լավ կարող է գտնի մեկին, որով ավելի տարվի շատ բնական նորմալ ճանապարհը։ Իսկ յուրաքանչյուր ընթերցող հավանումա, եթե ինքը մասնագետ չի, գրականագետ չի եւ այլն, հավանումա այն գործը, որ իր հոգեվիճակին կամ ցանկություններին հա տվյալ պահին ունեցած համապատասխանում է։ Շատ ուժեղ գործ կարող է լինի, բայց ինքը կարթա ոչինչ չստանա դրանից։ Ճիշտ եք ասում, եւ ես կուզեմ հասկանալ ըստ ձեզ, որ տարիքային դիապազոնի համար եք դուք ստեղծագործում, ըստ ձեր պատկերացումի, ում է առավել հետաքրքիր։ Ես միջև վերջի գրքի լույս տեսնելը, Ռոդենի ձմեռի լույս տեսնելը, հիմնականում գրվածներս էսեատիպ, հա, այդ ժանրում եմ եղել, ես խուսափել եմ անուններ տալուց կամ սյուժետային ուղի գծելուց։ Ինչ առումով, որտեղ ես ինքս իմ համար որոշել եմ, եթե ես պետք է գրեմ այնպես, ինչպես բոլորը ինչի եմ գրում։ Ու անուններ չեմ տվել հենց հատուկ այն պատճառով, որ յուրաքանչյուր մարդ գտնի իրեն իրավիճակի մեջ։ Արձագանքներից հասկացել եմ, որ որոշ ուշ այդ որոշները շատ են, մոտ արդարացված է եղել այդ իմ, ասենց ասած, բռնած ճանապարհը։ Մենք ենթադրենք, ես գրում եմ սիրո մասին, ես չեմ կարծում, թե տարիքով է, չէ, որոշվում սերը, այսինքն 16 տարեկանն է կարող կարդա տվյալ պահին իր հոգեվիճակին համապատասխանի, 35 տարեկանն է 40, բայց այս վերջին գիրքը ավելի ոնց որ տարիքային այդ շեմը բարձրացրեց, չգիտես ինչի մարդիկ, երբ որ լսում են դու գրել ես 90-ականների Երևանի մասին, պետք անպայման 45-50 տարեկան մարդը կարդա։ Բայց փորձել եմ այդ բալանսը պահեմ ու բոլորին հասանելի լեզվով, իհարկե իմ ձևով, բայց ընթերնելի դարձնել մարդկանց։ Համաձայն եմ ձեզ հետ, որ կան երևույթներ, կան նյութեր, որոնց մասին խոսելով ենթադրում ես բոլոր շերտերը, բոլոր տարիքային խմբերը, բայց ամեն դեպքում դրա համար ասեցի ըստ ձեզ, այն բանալիները, որոնց կրողն եք այդ պահին և ուզում եք, որպեսզի հասանելի լինի, կարծում եմ դրանք նախատեսվում են ինչ-որ շերտի համար։ Ինչ-որ շերտ, դրան զուգահեռ, եթե վերցնենք երկրում կարդացողների, հա, ասենց ասած տարիքային այդ սկիզբն ու վերջը, 80% այսօր կարդում են երիտասարդները, միջև 30-35 տարեկան, իհարկե, եթե մաղես, այդ ուսանողությունն է հիմնականը, չնայած ասեմ ուսանողները կան շատեր, որոնք ուզում են կարդալ, բայց գումար չունեն գիրք գնելու համար, բայց փառկաստու այսօր գրադարաններն են համալրվում, ու եթե ես միջուկ կազմեմ, 20-22-ից մինչև 30-35 տարեկան, բնականաբար շեղումներ լինում են, մի անգամ իմացամ այդ 80 տարեկան տատիկ անգամ կարդացեմ։ Այս դեպքում ինձ թվում է ներքին ցուցանիշներն ու քննադատական նիշերը կփոխվեն, որովհետև եթե հասկանում որ հետաքրքիր եք նաև այս սերնդին, պիտի կարողանաք հետաքրքրել ու գայթակղել նաև։ Բացի դա, գիտեք ոնց, երբ որ դու գիրք ես հրապարակում, դու պետք է պատրաստ լինես յուրաքանչյուր արձագանք լսելու, որ դուր է եկել, կամ դուր չի եկել, կամ լավ ես գրել, վատ ես գրել, իսկ միանշանակ չես կարող միշտ ու լավը լինել, բոլորին ճաշակին ցանկությանը համապատասխանել, որ ստանդարտներ չկա, մաթեմատիկա չի գրողական, հա, այդ աշխարը, որ դու մեկին գումարես մեկ, ստանաս երկուս, եթե այդպես լիներ, երևի աշխարհի երեսին 10 մատի վրա հաշված գրքեր կլինեին, կամ այդքան քանակությամբ ոչ կլիներ գրելու, հա, կամ ժանր կլիներ, միշտ դու պետք է քո յուրահատկությունը ներդնես, թե ինչքանով ընդունելի կլինի, որքան մարդու համար,
այդ արդեն ժամանակացույց։ Այո, բացի այն, որ հայերեն գրելը իր նաև չակերտավոր է իհարկե ասում, վատ կողմ ունի, որովհետև քո ընթերցողը առաջին հերթին միջև թարգմանվել եւ այլը սահմանափակ է։ Մի օր է գալիս ամենալավ գրողը լինի, ամենատարածված գրողը լինի Հայաստանում, օր է գալու, որ իր գրքերի սպառողականությունը վերջ է լինելու։ Բոլոր նախապայմանները կան դրա համար։ Համ քիչ ենք, համ մարդիկ գնում են երկրից, համ մարդիկ գումար չունեն, այնպես որ շատ քչերը կան, որ կարող են գրողը։ Պետք է լեզուների տիրապետել։ Միանշանակ։ Եկանք այդ եզրակացության։ Ձեր ստեղծագործության հիմքում մարդն է։ Այո։ Մեր ժամանակը կարծես մարդուն անտեսել է, հատկապես մեր տարածաշրջանում, մեր և պատմական առումով, և ժամանակի քաղաքականության առումով, և բոլոր առումներով մարդը մեզ մոտ անտեսված է, էլ չեմ ասում աշխարհում ոչ թե անտեսված է, մի փոքր այլ երանգ է ստացել վերաբերմունքը մարդու հանդեպ։ Որն է պատճառը, բացն եք ուզում լրացնել, թե համարում եք, որ փրկությունը մարդկության համար դարձյալ անդրադարձն է մարդուն։ Նախ ասենք, որ մարդիկ են մարդկանց անտեսում։ Եթե ընդհանուր վերցնեմ իմ ցանկությունը մեկն է, որ մարդ առաջին հերթին ինքն իր հետ առերեսվի։ Թեկուզ ինքը կարողանա ուշ գտնի իր մեջ, ասի ես սրիկա եմ կամ չգիտեմ, ես սխալվել եմ։ Եթե այդ քայլը դու չես կարողանում անել, մնացածի հետ շփումդ արդեն դժվար կլինի, ու մնացածից լսած շրջապատ կլինի, անհատներ կլինի, իրենցից լսած կարծիքը քո մասին դու պատրաստ չես լինի ընդունես։ Ես ինքս մաքսիմալ անկեղծ եմ փորձել լինել գրելու մեջ։ Բնականաբար ոնց որ յուրաքանչյուր գրող իրենից ինչ-որ մի մասնիկ դրել է, բայց հետո հասկացել եմ, որ մարդկանց այդ պրոբլեմները, ցավերը, նաև ինչի՞ չէ ուրախությունները գրեթե բոլորի մոտ նույնն են։ Ուղղակի դրսևորումները կարող է մեկի մոտ մի գիծ կարմիր լինի, մեկի մոտ կանաչ լինի, չգիտեմ։ Այնպես որ պետք է շատ բաներ անտեսենք։ Ինչ առումով, մարդիկ այսօր վախում են մենակ մնալուց, բայց խառնում են, որ միայնակը և մենակը տարբեր է, դու պետք է ժամանակ առ ժամանակ մենակ լինես ինքդ քո հետ, ու ազնիվ լինես ինքդ քո հետ, այդ դեպքում ես կհամարեմ, որ ինչ-որ բան կարող է փոխվել։ Գուցե և ձեր գրականության հիմքը փոխվի։ Նաև։ Խորագրերի ընտրությանն անդրադառնանք, ես կարծում եմ, որ հատկապես մեր ժամանակում ամենաառաջին ազդեցությունը թողնում է խորագիրը։ Ինչ սկզբունքով եք ընտրում, որքանով աշխատանքի ավարտին է այն ծնվում, թե գուցե սկզբում ծնվում է այն շապիկը, որը պետք է տա հնարավորություն նոր բովանդակության։ Ես երբեք, նույն եթե կոնկրետ խորագիր գրքի վերնագրերը նկատի ունենանք, որովհետև պատմվածքների վերնագրեր էլ կան, երբեք սկզբում չեմ ասել այս վերնագրով պետք է ինչ-որ բան գրես, վերջում պարզ է եղել, թե ինչ վերնագիր կստանա այդ իմ գրածը, որովհետև շատ դեպքերում գրելու ընթացքում եղել է, որ բեկումնային փոխվել է ընթացքը, հա, գրածից լրիվ ուրիշ սյուժե կամ գաղափար է ստացել։ Առաջին գրքի, այսպես ասած, ու իրականում երկրորդ, բայց առաջին հրապարակված գրքի վերնագիրը նաև նրա դրան արդեն անդրադարձա, որ երբեմն գալիս է այնպիսի պահ, որ անունները արդեն կապ չունեն, դու ինչ-որ դերանունով ես մարդկանց դիմում, բոլորը դառնում են նա և նրա հետ կապված ինչ-որ դեպքեր, հիշողություններ։ Երկրորդը արտագաղթած կարոտ, իրականում ինքը ոնց որ առաջ նաև նրայի շարունակությունը օրգանական լինի, երևի շտապեցի հրապտապելուց գիրքը, թե ինչ, բայց այնպես ստացվեց, որ տպագրությունից ու սենց ասած տարածումից հետո ես զգացի, որ ինչ-որ բաներ ու նույն ձևի մեջ ուզում եմ գրեմ ու գրեցի, դու ժամանակ հետո արդեն ինքը նորից ժողոված ու դարավ, բայց իր հիմքում ունեցավ պատմվածք արտագաղթած կարոտ, ումտեղ ես արդեն առաջին անգամ ոչ թե դերանունով այլ անունով հենց կերպար ներկայացրեցի ու պատճառներ բերել եմ անոտացիայի մեջ, ինչի արտագաղթած կարոտ։ Արտագաղթը մենակ երկրից չի, արտագաղթ կա, որ կյանքից է, ինչ-որ մի տեղ, որը չգիտենք, բայց երբեմն մարդիկ արտագաղթում են նաև մեր սրտերից,
տեղը դատարկ է մնում կամ չգիտեմ, նոր բնակիչ եւ այլն, ու ես փորձեցի այդ պատմվածքի մեջ ցույց տալ այդ երեքը, երեքի միասնությունը։ Ռոդենի ձմեր, իրականում մարդիկ շատերը մտածում են, թե Ռոդեն ճարտարապ, հա, քանդակագործի հետ է կապված, բայց ինքը պատմվածներից մեկի վերնագիրն է, ուտեղ համեմատական է տարված մեր Երևանում գտնվող Ռոդենի արձանի, այո, եւ մի տղայի կյանքից ուղակի մի դրվագի, ով սովորում է արվեստի ոլորտում, ու հիմնական շեշտը մեկն է, որ ով է ավելի հանճարեղ, այն մարդը, ով որ քանդակվել է, այսինքն քանդակագործը նրան համարել է ուշադրության կենտրոն, թե քանդակողը։ Իրականում այդ հարցը բաց է մնում, որովհետև մեկը մեկին փող լրացնում է, բայց նաև ուզել եմ ցույց տամ, որ ամենահայտնի քանդակագործներից աշխարհի մակարդակով գործերից մեկը գտնում է մեր քաղաքի սրտում, բայց ինք մարդիկ իրան անհաղորդ են, դրված այնպիսի տեղ, որտեղ կողքով չես կարող անցնել, էներգիայի հետ շփվելու հնարավորություն չունես, կարող ես լինել ինչ-որ մեկը, բայց մարդիկ քեզանից հեռու լինեն, կարող ես լինել ոչնչություն, բայց շրջապատված լինես շատ մարդկանցով, ու այդ տղան մենակության նորից գաղափարը կա այդտեղ, ու նյուանսները չեմ պատմում, որտեղ մեր կյանքից են արդեն բերված, անարդարություն, գումար, մարդկային հարաբերություններ, նաև հարաբերություն սեռերի միջև եւ այլն, իրականում, բայց ձմեռը, տիրումա ձմեռը պատմվածքի մեջ, որտեղ սպիտակը համ ցուրտ է, համ մաքուր։ Հետաքրքիր է, համամարդկային նյութերի մասին, համամարդկային արժեքների անդրադարձը նշեցիք, բայց որքանով եք համարում, որ գրողը, հատկապես մեր ժամանակի գրողը, երբ պատմական կարևոր իրադարձության կիզակետում ենք գտնվում, անկախությունը բաղձալի է եղել մեզ համար, եւ այսօր որպես սերունդ ունենք հնարավորություն այդ զգացողությունները երջանկության ապրելու, որքանով պիտի գրող եւ առհասարակ մեր ժամանակի արվեստի մարդը տվյալ ժամանակի խնդիրների բարձրաձայնողն ու պահպանողը լինի, որովհետեւ այդ գրավոր խոսքի միջոցով կարող ենք պատմական կարևոր իրադարձություններ պահպանել։ Տեսեք, ուրեմն յուրաքանչյուր արվեստագետ, յուրաքանչյուր մարդ, ով առնչվում է մշակույթի հետ որոշակի չափով պրոֆեսիոնալ, քան մնացածը, իրենց համար առաջին խնդիրը պետք է համարեն հասարակության մեջ, պետության մեջ տիրող վատ կողմերի, անարդարությունների բարձրաձայնումը։ Բայց չգիտես ինչի, մենք այսօր սովոր ենք, որ անարդարությունների մասին պետք է բարձրաձայնեն մենակ քաղաքական գործիչները, կամ այն մարդիկ, ովքեր փողի հետ կապ ունեն, կամ ով որ նեղվել է, բայց ոչ արվեստագետից մենք պատրաստ չենք այսօր լսել ճշմարտություն ու լսելով հանդերձ որոշակի քայլ անել դեպի այդ փոփոխությունը։ Գիտեք, մեղադրելը շատ հեշտ է, այսօր 80%-ը ազգի մեղադրում, քննադատում, չգիտեմ, փնովում, ցավոք սրտի շատ դեպքերում, ամեն ինչին, կլինի եկեղեցի, կլինի արվեստագետ, բոլորը սխալներ ունեն, բոլորը ասպարեզներում կան և լավերը, և վատերը, բայց չգիտես ինչի մենք այսօր մենակ վատին ենք տեսնում, դրան սենց ֆիքսվում այդ կողմի ու բոլորին համարում այդպես, նաև մշակույթի մարդկանցի շատերը ծախվում են, ինչի՞ չէ, պետք է խոսալ դրա մասին, բայց չի նշանակում, որ բոլորը այդպես են, կարող ես օբյեկտիվ տեսնել իրականությունը, բայց ձայնը պետք է լսել լինի, ուղղակի այսօր մարդիկ ուրիշ ձայներ են սիրում լսել, այդ առերեսվելու խնդիրը, որ ես ասեցի, ես դրել եմ իմ ստեղծագործությունների մեջ, եթե մարդիկ դիմացինից երբ որ խոսքը լսում են, իրենց չեն ուզում դրա մեջ տեսնել, որ իրենք էլ են դրա մասը կազմում, բաժինը կազմում, իսկ դրա համար պետք է ունենալ կրթվածության ու ներքին կրթվածության որոշակի պաշար, ամենավատը ասելու չեմ վախենում կրկնել, 7-ը մահացում աղկերից ամենավատը 8-րդն է, մի քիչ եթե կոպիտ ասեմ, դեբիլությունը, պետք է բազա ունենաս, որի հիման վրա դու լավ ու վատ անես, ճիշտ ու սխալ անես, իսկ այսօր մարդիկ մի այսքան ինֆորմացված են լինում ինչ-որ ոլորտից, իրենք մտածում են, թե իրենք ամենագետ են, իսկ մնացածը թափելու բան են, այնպես որ ես կուզենամ նախ
այդ ավանդույթ չասեմ, ուղղակի ձևը վերականգնել, որ պատկաս լինես, լսես դիմացինից, առավելես եւս այն մարդուց, ով եթե ասում ես մշակութային մարդ, արվեստի մարդ, երկու բան կա իր մեջ, որ պետքա գերիշխի, բարություն, առաջին հերթին, իր կերպարը, հա, եւ գեղեցկություն, մտքերի, խոսքի եւ այլն։ Դու պետք է պատրաստ լինես այդ ամեն ինչը ընդունես քեզանից ներս, բայց եթե բարին ու գեղեցիկը դու չես ուզում ընդունես, երբեք չես կարող այդպեսին լինել։ Համամիտ եմ ձեզ այդ գեղեցկության առումով, բոլոր եզրույթները հաշվի առնելով եւ խոսք եւ պատկերացում եւ աշխարհընկալում, բայց բարությունը միշտ չէ, որ արվեստի մարդկանց բնորոշ է, համաշխարհային պատմությանն է, որ անդրադառնանք, շատ հաճախ շատ չար մարդիկ այնպես են ստեղծագործել, որ առ այսօր մենք սնվում ենք այդ ստեղծագործությամբ, բայց պարզվում է, բայց ցանկությունը, ցանկությունը պետքա բարի լինի։ Եթե գրականությունը պատրաստ չի փոխել ինչ որ մի բան, ինքնանպատակ է դառնում արդեն։ Միշտ մարդու եւ ներսում եւ այդ հասարակության մեջ գրականությունը պետք է փոփոխությունների դրդի։ Համամիտ եմ ձեզ հետ, իսկ որքանով որպես ստեղծագործող մարդ այդ համագործակցությունը կամ գուցե մրցակցությունը, թող համագործակցություն չլինի, բայց առողջ մրցակցություն լինի, տալիս է այդ պատկերացումը բարության, վարպետության, արհեստավարժության, մասնագիտության հանդեպ վերաբերմունքի ոլորտում երիտասարդները, ավագ սերնդի ներկայացուցիչները, սկսնակները, որքանով ոչ թե նորաձևության ետևից են ընկնում, ոչ թե նկատի ունեք ստեղծագործողների մեջ, ստեղծագործողների մեջ կա այդ ժամանակին գոյություն ունեցող էլիտա հասկացությունը, որը պատրաստ էր եւ բովանդակությամբ, եւ պատկերացումով, եւ որակներով այդ սեփական ներկապնակը կիսելու եւ մեկը մյուսից ինչ որ նոր ուղություն ստանալու։ Իսկ մրցակցություն առաջին հերթին ստեղծագործողը ամեն ոլորտում պետք է, յուրաքանչյուր աշխատանք կատարող մարդ պետք է մրցակցի առաջին հերթին ինքն իր ներսում, իր հետ։ Իսկ միշտ իր հաջորդ քայլը պետք է լինի ինքն իրեն գերազանցելը, թե չէ լճացում կլինի այդ մարդու մոտ։ Իսկ ինչ վերաբերում է ստեղծագործողների մեջ մրցակցության, ես համամիտ չեմ։ Ինչի՞, որովհետև ամեն մեկը իր ուղին է գցում, որովհետև երբեմն այդ մրցակցությունը առողջ չի լինում եւ վերածվում է նախանձի, բայց ցավոք սրտի այդ նախանձի հիմքում տափակ բաներ են ընկած։ Իսկ դու չես կարող ասել ես մի հեղինակին, ստեղծագործողին ավելի շատ են կարդում, ես այնպես անեմ, որ ինձ ավելի շատ կարդան։ Ինքը ավելի շատ մարքեթինգային բաներ է գնում, գրողքը որ իրականում եւ լավ է գրվում, գրում եւ շատ է կարդացում, գրողքը որ զուտ գրականագիտական առումով կարող է լավ չգրի, բայց շատ պրոպագանդվի, ու էլի շատ կարդացվի, ինչպես երաժշտությունը, ինչպես մնացած արվեստը։ Յուրաքանչյուր մարդ ինքը ընտրում է, թե ինչ է ուզում կարդալ, դրա համար պետք է բոլորի ձայնը լսելի լինի, ամեն ինչ պետք է ներկայացվի, մարդ ինքը կընտրի, թե ինչ է ուզում ու օբյեկտիվ ու ճիշտ ներկայացվի, բայց մեր մոտ փնովում են, նախանձում են, ու մեր մոտ ասելով նկատի չունեմ, մենակ այդ ոլորտը էլի, ու երբ որ մեկը մյուսին գերազանցում է, ինքը արդեն իր հանդեպ թշնամանքով են լցվում, ամեն բնագավառում, ու բոլորը ուզում են անեն, բոլորը գրում են, բոլորը երգում են, բոլորը հումոր են անում այսօր ժամերով, երբ որն ավելի նկատելի է, սարքում են կուրքեր, բոլորը գնում են դեպի այդ կուրքը, հետո այնքան շատ են գնում, որ այդ կուրքին տապալում են, ու հետո սկսում է ամենավատը, մեկը մեկի վրայով ուզում է այդ կուրքի տեղը կանգնի։ Համամիտ եմ ձեզ հետ, սկսած արտաքին հարդարումից, թեքին թե տղամարդ, եթե այս պահին ինչ-որ մեկը, ով արհեստականորեն դարձել է կուրք, ունի նման օրինակ կեցվածք, բոլորը դառնում են այդպիսին, ես կուզեմ հասկանալ, որքանով հեշտությամբ եք հրաժարվում, հրաժարվելը սխալ բառ է, հեշտ եք արդյոք թողնում ձեր ստեղծագործությունները, ի նկատի ունեմ, երբ արդեն հասցրել եք ավարտին, վերադառնում եք, չփորում եք, չգիտեմ, փորձում եք վերածնունդի հնարավորություն տալ, շտկել, նորը դարձնել, թե իրեն ինքնուրույն ապրելու հնարավորություն եք տալիս։ Պահկա, որ իրեն թողում ես ինքն իրենով մի քիչ մնա, հետո դու մարսում ես իրան, բայց միշտ, որքան հետ նայես, միշտ ինչ-որ բան կգտնես, որպեսի շտկես, որովհետև դու ինքդ ես զարգանում, առաջ գնում, չգիտեմ որ կողմով ես առաջ գնում, բայց միշտ հետ նայելուց կա ինչ-որ պահ, որ ասում ես, այս դուրս չի գալիս, պետք է փոխեմ, քո աշխարհայացքն է փոխվում, քո մտածելակերպի մեջ են փոփոխություններում, եւ արդեն այդ տեսանկյունից ես նայում, օրինակ հիմա
գործ եմ անում, գրքերից մեկը արտագաղթած կարոտը, խմբագրում եմ, այսինքն երկրորդ հրատարակություն պետք է լինի, խմբագրում եմ, ես զգում եմ, որ բաներ կա, որ հիմա չեմ ուզում լինի, կամ ուրիշ ձև եմ ուզում լինի, բայց հետո նաև հասկանում եմ, որ 10 տարի հետո էլ նայեմ, հաստատ այս պահին առածս չեմ հա։ Դրա համար յուրաքանչյուր մարդ, այսպես խոսքը, իր կատարած ընտրության հետ պետք է համերաշխ լինի։ Ասում եմ, լավից լավն է կա։ Այս պարագայում, այդ կողմով, եթե նայում ես, միշտ է կարող ես վերափոխել, խմբագրել, բայց պետք է նաև իրեն հանգիստ թողնես։ Ու բնականաբար հրատարակվել այդքան հեշտ բան չի, եթե մարդ մի քիչ խորն է մտածում, ոնց որ ասեցի, պետք է պատրաստ լինես, ոնց որ քո աղջկան ամուսնացնես, հա, այս դեպքում հասարակության հետ, դու իրան տալիս ես աշխարհին ու կարող է ինքը շատ ոչ ձեռքերում լինի, հայտնվի, համամիտ եմ ձեզ հետ, վախենալու է նույնիսկ։ Կա ժանր ստեղծագործական ուղղվածություն, որը ձեզ համար ցանկալի է, բայց դեռևս համարվում եք, որ չունեք այն վարպետությունը կամ գուցե չունեք այն ստեղծագործական հրաբուխը, որը պատրաստ է այդ ժանրում արտահայտվելու։ Էլի ինքնաբերաբարի պահ է գալիս, բայց թե նայում եմ իմ ստեղծագործական աճին, հա, սկզբում էսե, հետո պատմվածք, հավանաբար երևի մի օր, չի գիտեմ, կարող դառնա վեպ։ Ես չեմ ուզում, ասեմ, ես վեպ եմ գրելու անպայման ու տքնեմ դրա վրա։ Երբ որ ինքնաբերաբար եկավ, ստիպած դու հնազանդվում ես, հասկանում եք, դու չես կարող միշտ դեմ գնալ քո ներսին։ Այսօր աշխարհում գրականության ոլորտում մի քիչ այլ բաներ են տիրում, կան գրողներ, որ տարին 1-5 տարին մեկ կարող է գիրք անեն, գրող կա, որ ամիսը մի հատ սենց ինչ-որ թրեյլեր է թողում գրքի և հաջորդ ամիս արդեն պատրաստ է գիրքը, նայած ինչի համար ես դու գրում, վաճառված լինելու համար, գումար, այսինքն գումար աշխատելու համար, թե քո ներքին բավարարվածությունն ու ներդաշնակությունն ես ձեռք բերում գրելուց։ Այնպես որ յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում ինչ է ուզում անել ու ըստ դրա որակը տրվում է։ Ես ինքս այս պահի դրությամբ, թե անկեղծանամ, փորձում եմ ինձ հանգիստ թողնել։ Իսկ խնդիր չկա, ես դեռ մի գիրքը պետք է մարսեմ, հա, ինքս իմ մեջ։ Կա էլի բաներ գրվել են, փոքր ինչ-որ պատումներ եւ այլն, բայց էլի ինքնաբերաբար եղա, ես չեմ ասել, դու պետք է գրի չդ վերցնես ձեռը, դու գրես, որ եթե մի տարում պետք է 10 հատ էսե կամ պատվաստ գրես, չէ՞։ Ես սխալ եմ համարում դա։ Համոզվում եմ, դուք ձեր ներքինի հետ, ձեր ներքին ապրումների հետ ներդաշնակ եք, տալիս եք իրեն ձեզ թելադրելու եւ ոչ ձեզ իրեն թելադրելու հնարավորություն։ Այդ այնքան հարաբերական է, ներդաշնակության դեպքում մարդ խաղաղ է լինում, բայց միշտ այսինքն կյանքի ընթացքում խաղաղություն ես փնտրում, թե դիմացիների մեջ, որ դիմացիներից կա, թե ինքդ քո հետ, հենց պահը գալիս, որ խաղաղվում ես, փորձում ես ինչ-որ բուռն բան ցանկանալ, ինքը միշտ սրտի կարդիոգրամայի այս բանը չի կարող մի ռիթմով ամբողջ կյանքդ շարունակվել հոսել, նորից կլճանաս, իսկ դու պատրաստ չես լինի տեսնել քեզանից դուրս կատարվող բաները, էլի երբ որ հանկարծ Բուդդայի պես, երբ որ ինքը իր պալատում ապրում էր միապաղաղ, բայց լավ կյանք, դուրս եկավ ու տեսավ, որ աշխարհում մահ կա, աղքատություն կա, այնպես է միշտ բարի մարդը, միշտ խաղաղ մարդը, միշտ, չի գիտեմ, ամեն ինչին դրական նայող մարդը ավելի խոցելի է, քան թե այն ինչ որ օբյեկտիվ ես, իսկ խաղաղության առումով ոքի դու պետք է համակերպես նայես, բայց են գալի, որ իրականության հետ պետք է համակերպես, չհամակերպող մարդը իր համարը վատ լինում, բայց եթե գրող ես կամ ստեղծագործում ես կամ նկարում ես, հենց այդ չհամակերպելու պահերը արդեն, որպեսզի ներսումը չմնան ու քեզ ինֆարկտի հասցնեն, դու փորձում ես մեկը գրելու, մեկը նկարելու, մեկը երաժշտության միջոցով դուրս բերել։ Դրա համար ասում են յուրաքանչյուր ստեղծագործություն պետք է ինչ-որ չափով համահունչ լինի իր ժամանակին, պրոբլեմներին, ցավերին եւ խնդիրներին։ Համաձայն եմ։ Բուդդային հիշատակեցիք, ուզում եմ հասկանալ, որպես մարդով մանրազնին բոլոր կրոնները ուսումնասիրել է, որ կրոնն է ըստ ձեզ հատկապես մեր ժամանակի համար ամենահարմարավետը մարդկությանը մարդկային որակներին մոտ բերելու։ Եթե հաշվի չառնենք, որ առնչությունս քրիստոնեությանը մոտ է եղել, հա,
միանշանակ ես նորից կասեմ քրիստոնեություն։ Որտեղ եթե ընդհանուր առմամբ նայես բոլոր կրոններում, այսինքն բոլորում պետքա բարին լինի, եթե ինքը բարին չի կարողում, այսինքն երկու բան. Մեկ սեր, մեկ հանդերձալ կյանքի, ասենց ասած հույս, որ մարդիկ կունենան։ Կի քրիստոնեության առավելությունը ես ինչով եմ համարում մնացածի համեմատ, հա, որ գաղափարը, որը կատաստրոֆիկ ուժեղ է մարդու մտքից վերև է ինքը գտնվում, Աստված ուղարկեց իր միածին որդուն, որպես նա զոհվի հանուն մարդկության փրկության։ Նախորդ կրոններում եղել են այդպիսի բաներ, նաև հեթանոսական կրոններում, բայց այսինքն սիրո համար դու պետք է պատրաստ լինես զոհաբերության։ Սեփական անձը չէ, ինքը վերջի զոհներ ասեց, ինձանից հետո պետք թող չլինի, բայց սիրո գաղափարը ավելի մեծ է ու համապարփակ։ Բուդդիզմի եթե նայում ես ինքնակենտրոնացում, ինքնաներդաշնակում եւ այլն կա, իսլամը ինչ որ միքս է հրեական քրիստոնեության, չէ՞, եթե հաշվի առնենք 6 դար հետո նոր քրիստոնեությունից նոր առաջացավ, բացի այդ յուրաքանչյուր կրոնին հավատալու համար կարևոր դեր է խաղում մարդու կամ ազգի մենտալիտետը։ Ես դժվար եմ պատկերացնում, օրինակ երբ որ ասենք 11-12-րդ դարում Միջին Ասիայի տափաստաններում ապրող ժողովրդին գնա իր ասել քրիստոնեություն կարոզեիր, որ խնդիր ուներ ավիրելու, ինչ որ թալանելու եւ այլն, իրեն պետք էր ուրիշ բան։ Այսօր կարոնը դրա համար ոնց որ մեր խոսակցության սկզբում ասեցի, ինքը ամբողջովին մի համակարգ է, կարող ես կարոնական մարդ չլինել, բայց հավատ պետք է ունենաս, իսկ ունես, ուղղակի պետք է խոստովանես։ Որպես ստեղծագործող մարդ, արդյոք սնվում եք ժամանակակից գրականությունից, թե ոչ, և միայն տարածաշրջանային, թե համաշխարհային։ Ամենաբարդ խնդիրներից մեկը այնպես սնվես, որ ազդեցություն չթողնի վրդ։ Որտեվ շատերը կան, որ նայում ես, ասում ես, «Ա, ինքը սևակի պես է գրել, կամ չգիտեմ, պոյի պես է գրել, կամ ուզում է Դաստոևսկուն հասնի»։ Բնականաբար կան, բնականաբար կարդում ես եւ եղել են, կան գրողներ, որ չգիտեմ ինչքանով իրենց կարելի է գրող համարել, բայց ազդեցություն թողել են իմ վրա։ Բայց պետք է թողես դա էլ մարսես, հետեւ եթե տպավորությունների տակ գրես, կարող է կրկնօրինակում լինի ու շատ վատ կրկնօրինակում։ Հետեւ եթե դու քեզ համար գրականության ոլորտում ընտրես հեղինակ, որը ինչ որ X մակարդակի հասել է, դու ինչքան է փորձես իրպես անես, դու մեկը կրկնօրինակում ես լինում, ցավոք սրտի վատ կրկնօրինակում։ Պետք է շոր խառնվածք լինի մեջը, ուզես չու մարդը տպավորվող է, չէ, սովորականից սկսած մինչև ստեղծագործող մարդը, ընթացքում է երևում, թե քո ոճը ում ոճին է նմանվում, բայց պետք է որոշակի չափով յուրօրինակություն ունենաս քո մեջ, թե ինչ ես գրում։ Համակարծիք եմ, պարզապես կարծում եմ, որ կա մի շրջան, երբ պիտի ներազդվես, երբ պիտի վերցնես բոլորից ինչ որ գույն, ինչ որ Այդ վերցնելու գործընթացը ինքնաբերաբար է ստացվում։ Ես եթե կարդում եմ Սառամագո, ես չեմ կարդում դրա համար, որ ես նրա նման գրեմ։ Հնարավոր է, բայց իմ գրվածքների մեջ լինեն նրանց էլեմենտներ, որտեղ նստվածք է տալիս։ Ամեն ինչ մեր զրույցն էլ է նստվածք տալու։ Մարդուն 5 վայրկյանով կարող է տեսնես քո մեջ ինքը տպավորություն գործի, հետո ինչ որ մի օր, որ չիմանասել անգամ, ինքը ինչ որ մի բանով ու ձևով արտահայտվի։ Նախասիրությունների հարց է, ինչ ես ուզում կարդալ, ինչի համար ես ուզում կարդալ։ Կարևորը, որ կարդում ես։ Եվ հատկապես գրող մարդու համար ես կարծում եմ, որ դա շատ կարևոր երևույթ է, որովհետև շատ հաճախ ստեղծագործող մարդկանց հետաքրքիր չեն շրջապատող մարդկանց կարծիքները եւ այդ պահի զգացողությունները, ի նկատի ունեմ նույն ոլորտում ստեղծագործող մարդկանց, եւ շատ կարևոր է, որպեսզի այդ ժամանակի ալիքը ընկալելի լինի ստեղծագործող մարդու համար, որպեսզի թե ժամանակին առընթեր քայլի, թե շատ ավելի հարուստ լինի իր պատկերացումներով, թե կարծիք արտահայտելու ճշմարիտ հավանականություն ու հնարավորություն ունենա, որովհետև նա ծանոթ է, նա զգում է, նա զարգերակում է։ Դրա համար պետք է նորմալ մարդկային հարաբերություն, փառք ասու, ես անուններ չտամ, բայց բավականին
այսօր մեր հասարակության մեջ ընդունելի գրողներ, շատ լավ հարաբերությունների մեջ են, ու մենք երբեք չենք խուսափել իրար ըստ մեզ, հա, մեր կարծիքով թերությունները ասելուց։ Չենք փորձել օգնել կամ ինչ-որ բան մեկս մյուսի տեղ անել, ուղղակի եւս մեկ անգամ անդրադառնալու հնարավորություն է տալիս կողքի կարծիքը, որտեւ մենք չենք փնովում իրար, բայց իրար սխալներ կարող է ասենք։ Նորմալ է, հասարակության, այդ գրողների, ստեղծագործողների, լավ եսպես ասեմ, շրջանակը պետք է լինի, մեկը մյուսից անկախ, դու չես կարող քո համար նստել, ոչ ոք է չառաջվել։ Դու միշտ այդ շփման ընթացքում զարգացումը նորությունները լինում նաև։ Չեմ ուզենա հարցել, որը ձեզ անհարմարություն կստեղծի, բայց համաշխարհային դիապազոնը հաշվի առնելով, ժամանակակից գրող, որն այս պահին ձեզ հետաքրքիր է։ Ամբողջ աշխարհը։ Ամբողջ աշխարհը։ Ցավոք սրտի ինքը մի քանի տարի առաջ է մահացել, բայց խորության առումով իմ վրա մեծ տպավորություն է թողել Ժոզե Սարամագո, ոնց որ ասացի։ Նոբելյան մրցանակ եւ այլն, չնայած դա էական չի։ Ուղղակի իր մոտ հետաքրքիր մի երևույթ կա, որ ես չի հանդիպել մինչև այդ։ Նրա մոտ ուղիղ խոսքեր անգամ նոր տողից չեն սկսում։ Եվ դու երբ որ դու կարդում ես, դու ինքդ ստիպված ես լինում մտածել։ Էս մեկը ով ասեց, էս ու խոսներ մի ոպե։ Մեկ ինքը եւ չեմ կարծում թե գրող է, բայց խորապես սկսել եմ ուսումնասիրել նրա փիլիսոփայությունը, չնայած փիլիսոփայությունը ասել եմ մի քիչ սահմանափակման նրան։ Գյուրջիև։ Սարսափելի երևույթ։ Շատ բազմերանգ երևույթ։ Կոսմոպոլիտ երևույթ։ Որ պետք է մարսես։ Չես կարող կարդալ անցնել։ Անչափ շնորհակալ եմ, ստեղծագործական վերելք եմ մաղթում, որպեսզի անսպար լինի ձեր ցանկությունը ստեղծագործելու, միջավայր, հասարակություն, ստեղծագործական թիմը միշտ լինեն փոխադարձող եւ հնարավորություն ստեղծող ձեր պատկերացումներին, երազանքներին, ներքին ապրումներին դուրս գալու։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրիք, բայց ունենք նաեւ վերջնահարց, ես եմ ասելով ինչ եք հասկանում։ Ես միշտ ասում, եսը երեք հոգին, ես Դավիթ ու Սամվելյանը։ Հետաքրքիր է։ Ես ձեզ եմ շնորհակալ հետաքրքիր հարցերի եւ ջեր մտնոլորտի համար։ Մեծ սիրով միշտ պատրաստ ենք։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաեւ ձեզ, մաղթում եմ հաճելի օր եւ փորձենք չկորցնենք մեր մեջ ստեղծագործական պատկերացումը։ Տանք հնարավորություն ստեղծագործող մարդկանց արտահայտվելու եւ մեզ ստեղծագործաբար դա անցնելու։ Միշտ չէ, որ ընդունված նորմերը, ընդունված պատկերացումները տալու են մեզ հնարավորություն սիրո արտահայտման։ Այն ինչ որոշված է, այնինչ ձևավորված է, ինչ որ ժամանակի եւ թիմի շնորհիվ, դա չի մեզ տալու մեր լիարժեք բացահայտման հնարավորությունը։ Մեզ տալու է ստեղծագործական միտք այդ հնարավորությունը եւ մարդիկ, ովքեր ազատ են իրենց ընտրությունների, պատկերացումների, աշխարհընկալման եւ արտահայտման մեջ, լինենք իրենց կողքին եւ միանշանակ մենք էլ կլինենք այդ ազատության կրողը։ Հանդիպելու ենք վաղը դարձյալ ասելու, բարև, ես եմ։ Շնորհակալ եմ։ Ես եմ։ Շատ հաճելի զրուցակից եք։